Ոչ ավել, ոչ պակաս, սա մեր տան իրականությունն է։ Ազնիվ խոսք եմ ասում, երբևէ մեր տունը սենց վիճակում չի եղել։ Այսքան ոչ էսթետիկ ու շատ թափթփված, կեղտոտ ու չգիտեմ ինչ։ Ես ձեզ հետ շատ համաձայն եմ այս կարծիքին, որ ասեք՝ Լեոնո ջան, էս ինչ ա կատարվում ձեր տունը, բայց սա է իրականությունը։ Էս ինչ ա, ստեղ ափսեներն են հավաքվել։ Ինձ են սպասում առավոտ շուտ ժամը 4-ին լվացք եմ արել, առավոտ ժամը 4-ին փռել եմ, այդ մինչև չորանա, մի երկու օր կչորանա, ու այստեղ ամուսնյակս ինձ օգնել է, այս վերմակը դրել է այնտեղ, բայց հեսա այդ ամեն ինչը կհանեմ, բարի լույս կյանք։ Բարի լույս, բարի լույս բոլորին։ Հա, այստեղ չորացած վերնաշապիկներն են ինձ են սպասում, որպեսզի արդուկ անեմ, այսօր արդուկ էլ պետք է անեմ, սիրելի բարեկամներ։ Բարի լույս բոլորիդ։ Հուսով եմ, որ դուք լավ եք։ Սենց ոչ էսթետիկ վլոգ եմ սկսում այսօր, մաքրության վլոգ եմ անելու։ Օրը շաբաթ ա, այսօր ես տանն եմ, չեմ աշխատում, սիրելի բարեկամներ, բայց պետք է հասցնեմ օրվա կեսը, ժամը 12-ն ա արդեն։ Խանութ էլ ունեմ գնալու, գնումներ ա հարկավոր անել, բայց այս Ալեքսի սենյակը մաքրել ա հարկավոր։ Հիշում եք, մի երկու օր առաջ, երկու օր չէ, մի շաբաթ առաջ երևի թե, ահագին բաներ հանել եմ, ուղարկել եմ Հայաստան, բայց չհասցրեցի ամեն ինչ անեմ, ժամանակս քիչ էր, մինչև մեքենան որ անցնելու էր մեր բարեկամ ֆիրմայի, հիմա նորից պետք է զանգեմ, տեսնեմ էլ երբ են գալիս, ու երկրորդ պարտիամ բան անեմ, ոնց որ ոչ մի բան հանած չլինեմ այս սենյակից, նենց տպավորություն ա, ոնց որ նույնը լինի, բայց մի հատ սենց մեծ արկղ, տեսաք, ուղարկեցի։ Հիմա նորից նույն գործողությունը կանեմ, այս անգամ խաղալիքները Ալեքսն էլ տանն ա, կհարցնեմ, թե որ խաղալիքներով էլ չի խաղում, այդ դրանք կուղարկեմ, ինչ էլ որ ասեմ, որ իմ բարեկամները դեմ չեն, որ ես իրենց ուղարկում եմ, չգիտեմ, Ալեքսիս խաղալիքները կամ թեկուզ հագուստը, որովհետև թեկուզ այն, որ ուղարկում ես, դա էլ իրենից հոգատարություն ա ներկայացնում։ Իմ բարեկամները խնդիր չեն տեսնում, որ Ալեքսիս խաղացած խաղալիքներով են խաղում իրենց երեխաները, կամ թեկուզ հագած հագուստներով են, իրից են օգտվում։ Ես ամեն ինչը անում եմ մեծ սիրով, իրանք էլ մեծ սիրով ընդունում են ու ընդհակառակը, հակառակը, սենց մի տեսակ այդ կարոտը, այդ ջերմությունը, հենց որ երեխեն իրանց հետ չի, իրանց մոտ չի, իրանք չեն տեսնում, այդ ոնց որ մի ուրիշ ջերմություն ա իրանց համար, ասում եմ ոնց որ գիտեմ, որ Ալեքսս ա ձեռ տվել, Ալեքսս ա կրել այդ հագուստը թեկուզ, ոնց որ ջերմությունն ենք փոխանցում նաև։ Այնպես որ մեր բարեկամները վատ չեն զգում, սիրելի բարեկամներ, երբ որ Ալեքսիս իրերից եմ ուղարկում, մի խոսքով դուք ինձ հասկացաք, հիմա դա այդպես, հիմա արագ-արագ անցնեմ այս հատվածը մաքրելով, այստեղ եթե խաղալիքներից մի քիչ քչացնեմ, շատ-շատ լավ կլինի ու մեկ է հուսամ, որ այս քանի օրը մեր բարեկամը մեր հատվածով անցնելուց ա լինելու, բայց այս անգամ ուզում եմ ամեն ինչը պատրաստեմ, շատ ժամանակ չունեմ, էլի 2 օր ունեմ, այսօր ու վաղը, հետո էլի աշխատելու եմ, հետո աշխատանքի հետ բացարձակ հարմար չի ինչ-որ մի բան անելը, ու ասեմ ավելին, սիրելի բարեկամներ, աշխատանքի տեղը ժամանակ չունեմ հանգստանալու, այդ ոտքերս հենց հիմա որ կանգնած եմ, սենց տրաքում են ցավից, նենց ա ցավում, հոգնում եմ շատ։ Եթե ցանկանում եք, ես կարող եմ մի հատ տեսանյութ նկարեմ հատուկ աշխատանքի վերաբերյալ, օրինակ, աշխատանքի լավ կողմերը, վատ կողմերը, պլյուսները, մինուսները, ու ընդհանրապես իմ մասնագիտության հետ, իմ աշխատանքի ոլորտում ինչն ա լավ է, ինչն ա մի քիչ դժվար, դժվար կողմերը, բացասական չի ասի, ուղղակի դժվար կողմերը, էլի, լավ ու վատ կողմերը, տենց պլյուսների մասին մեկնաբանություններում գրեք, մանրամասն այս ոլորտի մասին կխոսամ, եթե հետաքրքիր ա, եթե չէ, այդպես ես էլ ժամանակս չվատնեմ, տեսանյութ նկարեմ, իմանամ, որ ձեզ հետաքրքիր չի, եթե հետաքրքիր ա, գրեք, մանրամասն կասեմ այս ոլորտի մասին, այսքանը։ Իսկ ոտքերս տրաքում եմ, բայց միևնույն է, աշխատելու եմ տանը այսօր, այս 2 օրը այստեղ պիտի կարգի բերեմ, որ երեխես մտնի, սենց հաճույք ստանա այստեղ, ես էլ։ Ալեքս, այստեղից արի խաղալիքները ընտրենք, որով որ չես խաղում արդեն, արի ուղարկենք Հայաստան, հա։ Ինչ ես կարծում։ Really love it. You love it? You want to say, keep it? No. Okay, then keep it. Արի ստեղից հանենք, որը որ չես խաղում, են դրանք։ Էսի պահենք, No. էս էլ ես պահում։ Thunder. Որովհետև հիշի, Հայաստան որ գնի։ I love it. Okay։ Ես ինձ թվում է, ստեղ մեծ բան չենք ունենա մեծ։ No way, Leotti. A frog? Գնուի։ Ինչ անենք, այդ պահենք։ No. Դաշնամուրը պահ։ What to see that? Հա, էդի քո էս հյուրշեր Աբու Դաբի է էլի։ Ես պահում։ No. Ես իմ շալվարի գոտին այն չի եկել ստեղ։ Mickey Mouse, I love him. I love him him away. No, no, not my friend. Էդի պահում ես, okay։ No. This, this, this. Պահում ես դրանք։ No, Okay. because they're for dog. Okay։ You want me to go in there? Չէ, չեմ ուզում գնա։ I'm Զգուշ going to չին go գնա։ in there. Դե գնա, հա։ Դե տես ո՞րն ես պահում էլ։ Oh no, not the broccoli. Պահում ես այդ։ No. Okay։ You can give this to Kuli. Արջուկին տան քուրիկին։ Okay։ No, not my panda. Պանդան չէ, okay, պանդան պահում ես։ Հա։ Not my moon. Wait, wait, I don't remember we got a moon. Այսքանը մնաց մեզ այս խաղալիքներից, գրեթե չի դատարկվել, բայց էլի սենց չէր փակվում այն ժամանակ, սեղմում էի, մի քիչ տեղ ազատվեց, բայց ինչպես տեսաք, ես Ալեքսից միշտ հարցնում եմ, թե որ խաղալիքն է կոնկրետ ինքը ուզում տա, որովհետև ամեն դեպքում խաղերը իրենն են, խաղալիքները իրենն են ու չեմ ուզում, որպեսզի իրա մոտ սեփականատերը ինքն է, ինքը փոքրուց հարկավոր է, որպեսզի երեխան այդ որոշում կայացնելու իրավունքը իրան էլ լինի ու հետագայում էլ չլինի այնպես, որ մաման որոշում է, մաման տալիս է, մաման սենց նենց, ինքը պետք է որոշի ու ի սրտե ինքը պետք է ոնց որ հրաժարվի իր փոքրիկ խաղերից։ Ոչինչ, որ մի քիչ տեղ է զբաղեցնում, ես գուցե մի քիչ շատ ավելին կտայի այստեղից, քան որ հիմա ունենք, բայց դե ամեն դեպքում այս տուփը այսքան է, մնացած էլի խաղեր կա, որ դեռ չեմ հասցրել իրենից հարցնեմ, ամեն ինչ, որ ասում է, կամաց-կամաց, քիչ-քիչ կդատարկվի, ոչինչ, այս անգամ էլ թող այսքանը լինի, հիմի մնաց պատերի փոշիները սրբեցի, սիրելի բարեկամներ, հիմա փոշիները ընդհանուր սենց կվերցնեմ, այս սրանք պետք է դատարկեմ, այստեղ էլ փոշիները մաքրեմ ու դասավորեմ նորից ու հետո անցնեմ հատակին։ Մաքրության հատվածը այստեղ վերջացրել եմ, մնում է միայն դասավորությանը անցնեմ, գրքերն եմ այստեղ դրել, որ կդասավորեմ այստեղ։ Մաման ասի։ Լա։ Երեք։ Դու դպրոցում ո՞ր լեզուն ես անցնում։ Հա։ Դպրոցում ի՞նչ լեզու ես դու անցնում։ Ո՞ր լեզվով ես մադամի հետ խոսում ու քո ընկերների։ Ατε bonjour. Bonjour, bonjour, ո՞ր լեզվով ենք ասում։ Bonjour les amis. Bonjour les amis, շատ ճիշտ ես ասում, բայց էդի ո՞ր լեզվով է, անգլերեն չի, չէ՞։ I don't know how to. Չգիտես։ It's okay to not know. It's okay if you don't know. I want, we are learning now. Չգիտես ինչ լեզվով ենք ասում։ Bonjour ֆրանսերեն ենք ասում. It is French. En français. Դու քանի լեզվով ես խոսում։ Որ գնում ես Հայաստան, ինչ լեզվով ես խոսում դու։ Տատիկի լեզուն ո՞րն է։ Հայաստան։ Հայերեն։ Հայերեն։ Ահա։ Մամի, ջրապի կոկոչ։ Cockroach, ոյ, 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 ոյ։ Բահատնու։ Ոյ։ Այա, Ամիլիան։ Խաբեցիր մամի, խաբեցիր դու No, մամի։ you're very fast. It was very fast. Yeah. Luckily I didn't see. Թե չէ շատ վախեցա։ Okay. Good for you. Good for me? Yeah. You're very lucky. Yeah, I am very lucky. This is a workbook. We have to learn a little bit more, you know, I think. Yeah. Sir, are you the real Gecko? No. No. What are you eating there? What? Mikey, are you still up there? Are you eating surimi? I see you got your favorite chicken with you. Does a gecko have a pet chicken? I didn't know that. No. Okay, what did you want to show me? I asked you to lunch, but you didn't. Aha, it's a 100% win. Let's put it out now, shall we? I don't want our house on fire. Yeah, let's go. Oh no, This can't be happening. Not that sound again. This is a lie. No, no, no. How is that even possible? Is he alive? Այստեղ շարունակում եմ այստեղ իմ մաքրությունը, ահագին բան ոնց որ տեղավորել եմ, Are you ready to learn like a big boy? բայց դեռ այս վիճակում է։ Ալեքսս հագնվել կապվել է իրա, այս բանն է հագել, գեկոյի շորերն է հագել, գնում են հեծանիվ քշելու Ջեսի հետ։ Շուզը ոնա, հանի, մենակ հարկավոր է մի հատ կուրտկա, որովհետև եղանակը փոխվում է, ասենց կմրսի։ Ստեղից մի հատ կուրտկա հարմար գտնեմ իրա համար։ Անես թող գտնի։ You can wear this one, okay, my love? Էդ էլ ես հետդ տանում։ I'm gonna take the He is almost ready. Ջեսը ասում է, բան այդ ակերն էլ ա ուզում հանի հեծանիվի, սովորացնի քշել։ Ալեքս, ուրեմն պետք է այդ քո գլխարկն էլ դնես, գիտես, հեծանիվ դադիկին այն բան ակերը հանում է։ Այս ծաղիկներ ես հավաքել։ A lot more, Daddy. A lot more? Yeah. Հա, դադին ա բերում էդ էլ։ Yeah. Oh, thank you so much. They are so beautiful. Արի մի հատ պացեմ I did քեզ։ some purple one. Even purple? Oh. Mommy, can you have Ahmed? Ahmed, Ahmed, you are a daddy. Ահա։ Տեսի։ Another one. Here's another one. And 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 another Oh one. my And another one, God, and another he's one. You wanna thinking give them, about Mommy? mommy so much. Okay, I'll give them to you. Hold on. Опа, here, here. Մամայի համար լիքը ծաղիկներ են հավաքել։ Your precious flowers. Let me see if I can find any more. I think there's one more in here. Here. That's it. Mommy, look. Ոխ, էս ինչ սի... Purple one and yellow one. Օ, շատ սիրուն ա, ոխ, And էս can you ինչ sing the song we սիրուն ա։ learned? I forgot. Wait, let's Red just and blue makes purple too. Purple for me and purple for you. Yes, it's true. Red and blue make purple too. Thank you, ապրեք։ Play the other game? Չէ, հիմա արի, արի ձեռքերդ լվանաս։ My knee hurts, Alex. My knee hurts. Ուզում եմ նոր հիմա էլ գնա։ Go play the other game. I had to lean over, and now my knee is, I was operated on the knee, and that angle is really hard to hold him and bend over. It puts stress on my knee. Mommy, next you time want I to need play support. with this? Need my support. Բա ոնց չեմ ուզում։ Արի լավ, արի կանգնի ստեղ խաղանք մի քիչ։ Okay. Ժամը արդեն 6:05 րոպե է, ճիշտ է, հիմնական հատվածը արել եմ արդեն ամեն ինչ գրեթե իրենց տեղերում է, մաքուր է, բայց ամբողջությամբ չեմ վերջացրել, այստեղ դեռ թափթփված հատվածները կան, իհարկե, բայց քիչ է ավելի, քան մնացել է, երևի մի ժամում կվերջացնեմ արդեն, բայց ընթրիքի հարցն է հարկավոր լուծել, այսօր երևի թե պիցցա կպատրաստեմ թունաձկով, հիմա պիցցայի խմորը կանեմ, էս էսպես կթողնեմ, ոչ մի բան չեմ անի, խանութ էլ չեմ հասցնի գնամ, որովհետև այսօր մտածում էի Կորա գնանք, բայց քանի որ օրը շաբաթ է, շուտ եմ փակում այսօր, դրա համար այնտեղ չեմ հասցնի գնամ, ոչինչ, լավ, վաղն էլ կիրակի ա, վաղն էլ չեմ կարող գնալ, մազիներ կեր ինձ հարկավոր գնել, բայց դե մնաց հաջորդ դասին։ Հիմա այստեղ տեղազատեմ, պիցցայի խմորի հարցերը կարգավորեմ, որպեսզի երեկոյան սոված չմնանք, գոնե պիցցա ունենանք ուտելու ու հետո շարունակեմ, երեխուն էլ պետք է լողացնեմ, երեխան էլ այստեղ նկարչությամբ է զբաղված, նկարում է։ Ու քանի որ ես զբաղված էի, իմ նկարիչը այստեղ իր գործը արել է, նկարել է, բայց ինչպես տեսնում եք, այս պրոբկաները շամպայնի պրոբկաներն են, գինու շամպայնի պրոբկաներ են, որ սենց դպրոցից ա սովորել էլի, ես իմ տմբտմբացնում ա, մեջն ա մտցնում, հետո սենց տմբտմբացնում ա, շատ սիրուն նկարել ա, բայց ամբողջությամբ ներկար է, բա իրան տեսնեք։ Բա որ իրան տեսնեք ինչ կոմպոզիցիա է արել իր շորերի վրա, չգիտեմ կանցնի, չի անցնի, բայց դե զբաղված էի, ասեցի գոգնոց հագի տղա ջան, գոգնոցով, չէ, այն կողմում էր, չի նկատել, որ չի հագել, չի լսել ինձ, շորերով, ձեռքերով, գլխով, ոտքով ներկա։ Ինքը ոչինչ, դե հեսա լողացնելու եմ, բայց դե հուսամ շորերից կանցնի այդ նկարչությունը։ Օպս։ Պիցցան պատրաստ է արդեն, այսօրվա պիցցան պատրաստել եմ բարբեքյու սոուսով, մեկ էլ թունա ձգով, Ինձ թվում է, որ շատ համեղ պետք է լինի բարբեքյու սոուսը, ամեն դեպքում հաճելի սոուս է։ Հա, տաք ա կյանքի սա հանել։ Բա տաք ա, տաք ա, մատիկով ձեռ չտաս հանկարծ նոր եմ հանել։ Մի քիչ մուգ ա գույնը, դե այդ սոուսից է։ Սոխ եմ ավելացրել, մեկ էլ թունա ձուկ։